Մոտ ժամանակներում Բաքվում կկայանա Թուրք-Ադրբեջանական ռազմավարական համագործակցության խորհրդի հերթական նիստը, որի մասնակցելու համար Ադրբեջան կժամանի Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Այս մասին Թուրքիայի Հանրապետության արտաքին գործերի նախարար Մովլութ Չավուշօղլուի գլխավորած պատվիրակության ընդհանրապես ժամանակ ասել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Նա վստահություն է հայտնել, որ Թուրք-Ադրբեջանական հարաբերությունները հաջողությամբ կզարգանան նաև այս տարի։ Անցյալ տարի երկու երկրները հասել են մեծ հաջողությունների և միասին նշել են թանապի անցկացումը մինչև Եվրոպայի սահման, բացի դրանից հաջողությամբ իրականացվում են մի շարք կարևոր նախագծեր։ Ինչի վերաբերում է Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթգծի գործունեության, ապա ներկայումս այն էլ ավելի լայն մասշտաբ է ստացել։ Արդեն այս ճանապարհով տարբեր աղբյուրներից մեծ թվով բեռներ են փոխադրվում եվրոպական և ասիական ուղղություններով։ Օգտվելով առիթից, Ադրբեջանի պետության ղեկավարը երախտագիտություն է հայտնել Թուրքիային վերջերս Չինաստանից Ադրբեջանի քաղաքացիների տարհանման համար։ Սա թուրք-ադրբեջանական եղբայրության հերթական դրսևորումն է։ Մենք ձեզնից ենք սովորել միմյանց աջակցելը։ Ձեր Թուրքիան այստեղ ներկայացված չէ, բայց կամ ես, մենք։ Բարերը չի կարող մոռանալ ոչ մի թուրք, Թուրքիայի Հանրապետության ոչ մի քաղաքացի։ Ձեր ղեկավարության ներքո մենք շարունակենք փոխգործակցել և համագործակցել բոլոր այս դժվարությունները հաղթահարելու համար։ Ձեր ղեկավարության ներքո Թուրքիան և Ադրբեջանը կհասնեն իրենց առջև դրված նպատակներին։ Մենք միասին կշարունակենք պայքարել երկակի չափանիշների դեմ։ Ոչ մի կողմնակի ուժ չի կարող ազդել ոչ Թուրքիայի, ոչ էլ Ադրբեջանի վրա։ Մենք որպես երկու եղբայրական երկրներ այսուհետև կշարունակենք առաջ շարժվել բարեկամության, եղբայրության և անկախության ճանապարհով, ընդգծել է Իլհամ Ալիևը։ Պետության ղեկավարը նշել է, որ Ադրբեջանը որպես թուրքալեզու պետությունների համագործակցության խորհրդի նախագահ ակտիվորեն աշխատում է երկրների միջև համագործակցության, բարեկամության և եղբայրության էլ ավելի ամրապնդման ուղղությամբ։ Թուրք-ադրբեջանական հարաբերությունների զարգացման գործում ունեցած մեծ վաստակի համար նախագահ Իլհամ Ալիևը Մովլութ Չավուշօղլուին հանձնել է բարեկամության շքանշան։